Բարև ձեզ։ Չափազանց մտահոգի չէ մեր այսօրվա քաղաքական իրականությունը, թե իշխանությունը եւ թե ընդդիմությունը, ասես, միասին ձենձենի տված իրենց քաղաքական կեցվածքով մեզ եւ առաջնորդին իրենց մանդատներով ոշտած ընտրողներին ճգնում են ապացուցել, որ իրենք ի վիճակի չեն կազմակերպել եւ առաջնորդել հասարակությանը Հայաստանը սողացող գահավիժումից փրկելու եւ ապրում են դրսից միջազգային ուժերի հայտնության սպասումով։ Քայլարենցների իշխանությունը այլևս հիասթափվել է Ռուսից, եւ այսօր Թուրքիաներում ու Ամերիկաներում քաղաքական ամենափրկիչ կովբոյի փնտրտուքի մեջ է։ Կարծում եմ, որ գոնե գլխավոր փնտրողին պետք է որ հասու լինի այն պարզ ճշմարտությունը, երբ պետությանը դարձրել լուծելու համար դրսից փրկիչ է սկանչում, նա իր օրենքներն ու ավանդույթներն է հաստատում քոտան պատերին արսում։ Առավելևս, որ քո գործնությամբ ապացուցել ես, որ դու տգետ ես, տարապում ես իշխանատենչությամբ ու միջազգային հարթակներում քո պահվածքով հոգեկան խնդիրներ ունեցող քաղաքական խեղկատակի տպավորություն ես թողնում։ Փրկիչ ման եկող գերագույն գլխավորը այսօր շտամուն բերել մտցրել է մեր պետության ննջարանը եւ հյուսիսին ու արևմուտքին սրտակեղեք բողոքում է, թե տեսեք ինչ անառակաբարո գործողություններով է զբաղվում ճշտամին մեր պետության ննջարանում։ Գիտեք, չեմ օգնում կրկին վերիշել Չարինցի երկիր Նայրիում նկարագրված հայտնի պատկերը, ինչը ցավոք շատ խորհրդանշական է մեր ողջ պատմության համար։ Մազութի Ամոն Նայրան ցնորք ուղեղում վերադառնում է տուն եւ իր դուստրը Սևաչյա Գեղեցկուհի պրիմադոննային տեսնում է լաս լինելուց։ Բնականաբար փորձում եմ իմանալ աղջկա լաս լինելու պատճառը։ Պրիմադոնան մատնվում է մոր ննջարանի կողմը։ Եվ երբ Մազութի Ամոն ննջարանի կողպած դռան բանալու անցքից դողդողալով ներս է նայում, տեսնում է, ինչպես Չարենցն է բավական պատկերավոր նկարագրում դրսից ժամանած բարձրասակ սպա պարետի նստուկը, որին փաթաթվել էին Համո Համբարձումովիչի անզուգական կողակցի պղնձագույն սրունկները։ Անառարկելի ճշմարտություն է, որ եթե ինքը չես կարողանում ղեկավարել քո ընտանիքը, քո պետությունը, ապա մշտապես գտնվում են ուժեր ու պետություններ, ովքեր օգտվելով քո անկարողությունից, քո իմպոտենտությունից, քո ծախվածությունից ու դավաճան լինելու փաստից, իրենց խաղի կանոններն են պարտադրում քեզ։ Կարծում եմ, որ հենց նման դեպքերի համար է ասված, որ սուրբ տեղը երբեք դատարկ չի մնում։ Այո, պետք է լինել վստահելի եւ կանխատեսելի գործընկերներ դաշնակիցների համար, բայց ոչ երբեք սեփական քաղաքական չգոյությամբ եւ անկարողությամբ դառնալ դրսի ուժերի ստրուկն ու վասալը, ինչպիսին մեր պետությունը դարձել է վերջին տարիների ընթացքում։ Եվ որի գոյությունից անխնաօգտվում են մեր ճշնամիները, ամեն վարքյան նվաստացնելով մեզ ու գլխատելով մեր պետության արժանապատվությունը։ Նախորդ թողարկման առադարձել եմ գործող ընդդիմության քաղաքական կեցվածքին։ Այսօր էլ, նկատի ունենալով վերջին շաբաթվա ընթացքում ընդդիմադիր դաշտում միմյանց նկատմամբ ծրագրավորված եւ բաց հայտ արձակումները, ուզում եմ ուղղակի ավելացնել, որ պետության համար ճակտագրական այս օրերին նրանց գործողությունները տրագիկոմեդիայի ժանրի փայլուն սյուժեներ կարող են դառնալ։ Facebook-յան էջերում, մամլո ասուլիսներում, ուղիղ եթերներում եւ այլուր կոչումնային ընդդիմության ներկայացուցիչները շարունակում են անթաքույց միմյանց վրա ցեղ շպրտել կամ ժողովրդի լեզով ասած իրար միս ուտել։ Արտաքուստ իհարկե ղեկավար ներկայացուցիչները բարի համբույր ժպտում ու զրուցում են միմյանց հետ, բայց սեղանի տակից ոչ թե ոտքով, այլ քացով իրար են արվածում։ Նպատակը շատ պրիմիտիվ է ու պարզ։ Նրանցից յուրաքանչյուրը փորձում է խուսափել այս վիժվածքին իշխանություն բերելու գործում իր ունեցած ներդրումից ու պատասխանատվությունից, մեղադրանքի սլակները փորձելով ուղղել դիմացինի ուղղությամբ։ Եվ այդ նպատակին հասնելու ճանապարհին պատրաստ են ամեն ինչի, նույնիսկ վարձու քարոզիչներ ներգրավելուն։ Հիշում եք, Խաթաբալայում 3 ռուբլանոց լացողներ կային։ Դրանք այսօր էլ մեր քաղաքական դաշտում ունեն իրենց հետնորդները։ Հատուկ ուզում եմ մեկ անգամ ևս ընդգծել, որ այս ազգակործան պատուհասը չէր կարող զավթել իշխանությունը, եթե այսօր ընդդիմադիր դաշտում գործող հիմնական ուժերը իրենց իշխանության տարիներին կուսակցական եւ անձնական շահերից ելնելով թույլ չտային կոպտագույն մի շարք սխալներ,
ինչը առավելագույնս կարողացավ շահարկել Նիկոլա հեղաշրջում իրականացնելու ճանապարհին։ Իսկ գործած սխալների կուլմինացիան էլ որևէ քննադատության չդիմացող հայոց պարլամենտի պարլամենտարիզմի պատմության ամենակործանարար ու խայտառակ պահն էր, երբ խորհրդարանի բոլոր ուժերը իրար հերթ չտալով եւ ձենձենի տված այս ազգակործան հրեշին առաջարկեցին եւ միասնաբար ընտրեցին երկրի վարչապետ։ Իրար միսուտելուց խորհուրդ կտան միշտ հիշել այս խայտառակ տրագիկոմեդիան։ Եվ դա տեղ ունեցավ 5 տարի առաջ, հենց այս օրը, մայիսի 8-ին։ Այդ գզորտոցին վերջ տալու համար բազմաթիվ անգամներ առաջարկել եմ, որ այդ ուժերի ներկայացուցիչները տղամարդկություն եւ քաղաքական համարձակություն ունենան նստել դեմ դիմաց ու հրապարակային քննարկել ստեղծված իրավիճակը։ Իհարկե նաեւ ներողություն խնդրել գործած սխալների համար եւ փորձել գտնել իրական երկեր երկրում ստեղծված այս ծանրագույն վիճակից դուրս գալու համար։ Բայց դրա փոխարեն այն, ինչ կատարում է այսօր ընդդիմադիր դաշտում, ուղղակի նպաստում է քայլ առածների իշխանության ամրապնդմանը։ Եվ հասարակության մոտ երբեմն տպավորություն է ստեղծվում, որ ընդդիմության նման պաֆասքը ուղղակի իշխանությունների օրակարգի մաս է կազմում և ղեկավարվում ու ուղղորդվում է նրանց կողմից։ Ընդդիմության գործնեության այս խորապատկերի վրա ուզում եմ անդրադառնալ առաջիկայում սպասվող Երևանի ավագանու ընտրություններին։ Իր նշանակությամբ այս կարևորագույն քաղաքական միջոցառումը ընդդիմության ոչ ճիշտ պահվածքի դեպքում, կրկնում եմ, ընդդիմության ոչ ճիշտ պահվածքի դեպքում կարող է ել ավելի ամրապնդել եւ լեգիտիմության նոր ուժ հաղորդել քայլ առածների իշխանությանը։ Եթե ավելի ամփոփ բանաձևեմ, այդ ընտրությունները մի նոր փորձանք կարող են դառնալ մեր գլխին, մեր պետության գլխին, եթե գործող ընդդիմությունը շարունակի իրեն դրսևորել այնպես, ինչպես նախորդ ընտրությունների ժամանակ։ Այս առումով խոսուն օրինակ կարելի է դիտել նախորդ տարվա սեպտեմբերին Սիսիանի համայնքում տեղի ունեցած ընտրությունները, երբ օրվա իշխանության հետ համագործակցությունը բացառող ուժերը, ընդդիմադիր ուժերը, ավագանիում միասին ունենալով ձայների մեծամասնություն կարող էին ձևավորել տեղական կոալիցիոն իշխանություն, բայց անձնական ու կուսակցական ամբիցիաների պատճառով տեղի չունեցավ այնքան անհրաժեշտ այդ համագործակցությունը։ Եվ բնական էր, որ նախորդ ընտրություններին ընդդիմությանը ձայն տված սիսիանցիների մեծ մասը հիասթափելով նրանց պահվածքից չմասնակցեցին վերջերս նույն համայնքում տեղի ունեցած թիմ նոր ընտրություններին։ Ինչի արդյունքում քաղաքացիական պայմանագիր կուսակցության թիմը, ավակելով նախորդ ընտրություններից մոտ 2 անգամ ավելի քվե, միաձայն ստանձնեց համայնքի ղեկավարումը։ Ծիծաղել է, եթե չասեմ ավելին, երբ այդ նույն ընդդիմության ներկայացուցիչները Սիսիանի ընտրողին մեղադրում են ոչ ճիշտ ընտրություն կատարելու մեջ։ Որպեսզի Երևանի ավագանու սպասվող ընտրություններում նույն տխուր պատկերը չունենանք, կարծում եմ ընտրություններին մասնակցող ընդդիմադիր ուժերը պետք է միասին ստորագրեն համատեղ ուշագիր հայտարարություն, որում հստակ պետք է արձանագրեն հետևյալ հիմնական դրույթները, թվարկում եմ, որ այդ ընտրություններում իրենց հիմնական հակառակորդը գործող իշխանության ներկայացուցիչն է, որ ավագանի ընտրվելու դեպքում որևէ ընդդիմադիր ուժ չի մասնակցելու գործող իշխանության հետ կոալիցիոն կառավարության ձևավորմանը, եւ որ շատ կարեւոր է, որ ընտրվելու դեպքում ընդդիմադիր յուրաքանչյուր ուժ մյուս ընդդիմադիր ուժերի հետ միասին կազմելու են կոալիցիոն քաղաքային իշխանություն եւ ըստ ստացած ձայների քանակի ու համամասնության միասին ձևավորելու են Երևանի քաղաքային իշխանությունը, քաղաքապետարանը։ Իհարկե, խոսքը չի վերաբերում այն ուժերին, որոնց կյանքի նպատակը եղել եւ մնում է թուրքի շուն դառնալը։ Ինչին ցավոք նրանք ասել են եւ այդ տեսակը այսօր ողտում է մեր ներքաղաքական լանդշաֆտում։ Իհարկե, լավագույն տարբերակը կլիներ այն, որ ընդդիմությունը ընտրություններին մասնակցել մեկ միասնական տեխնացիայով։ Բայց այս պահին չունենք հասարակության կողմից ընդունված քաղաքական այդպիսի մի հեղինակություն, այդպիսի մի քաղաքական լիդեր։ Իսկ նարոր առաջադրվողներից, ով խոսում է միասնական տեխնացիայի մասին, հոգու խորքում իրեն կամ իր տեխնացիայինը տեսնում միասնական տեխնացիայի դերում։ Հավատացեք, որ Երևանի ավագանու այս ընտրությունները բախտորոշ նշանակություն կարող են ունենալ ոչ միայն Երևանի, այլ ողջ Հայաստանի համար։
Այդ ընտրությունները պետք է դիտել որպես համապետական նշանակության կարևորագույն քաղաքական միջոցառում, որի դեպքում եթե ընդդիմությունը կարողանա իրեն ճիշտ դրսևորել, ապա նոր փուլ կարող է սկսել մեր ներքաղաքական կյանքում, որի դեպքում հնարավոր կլինի կասեցնել ամենօրյա ռեժիմով Հայաստանի գահավիժումը։ Ռուս-ուկրաինական հակամարտությունը մտնում է վճռական փուլ։ Նախորդ մի քանի ամիսներին դրան մանրամասն նախապատրաստվել են ոչ միայն հակամարտության երկու կողմերը, այլ նաև այս կործանարար սադրանք հրարող և իրենց ձեռքերը զոհված եղբայր սլավոն զինվորների այրան վրա տակածող մի շարք պետություններ։ Ռուսաստանի նահագայի նստավայրի վրա վերջերս անօթաչու թռչող սարքի կողմից հարձակումը ռուսական կողմը միանշանակ վերագրեց ուկրաինական հատուկ ծառայություններին։ Տարբեր քաղաքներում երկուստեղ տեղի են ունենում ահաբեկչական գործողություններ։ Քայլ առ քայլ ասնանում է լայնածավալ և անկանխատեսելի զարգացումներով ու հետևակներով լի բախումների հնարավորությունը։ Միջազգային փորձագետները չեն բացառում Ռուսաստանի կողմից միջուկային մարտավարական զենքի օգտագործումը, ինչը կարող է հակամարտությանը նոր բնույթ ու նոր կարգավիճակ տալ։ Ինչպես նշում են մասնագետները, Ուկրաինայի կողմից Գրիմի նկատմամբ նախատեսվող օպերացիան, ինչի մասին բազմիցս ակնարկել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին, ռուսական կողմը կարող է արձագանքել միջուկային մարտավարական զենքի կիրառումով։ Ուզում եմ այստեղ նշել, որ դեռևս հստակ տրված չի այն սահմանումը, թե 21-րդ դարում որ դեպքում պատերազմներին կարելի է տալ համաշխարհային պատերազմ կարգավիճակը։ Մոլորակի տարբեր հատվածներում, արևելյան Եվրոպայում, մերձավոր արևելքում, մեր տարածաշրջանում և այլուր, վաղուց արդեն տեղի են ունենում ռազմական գործողություններ, ինչն այս տարածաշրջանները վերածել է արդեն եռացող կացայի։ Գուցե քաղաքակրթությունը վաղուց արդեն ապրում է սողացող համաշխարհային պատերազմի պայմաններում, ինչը դեռ չունի իր հստակ ձևակերպումը, գոնե առայժմ։ Ռուս-ուկրաինական պատերազմում կողմերից որևէ մեկի հաղթանակը շատ հարաբերական է լինելու կարծում եմ։ Հիմնականում շահելու են այդ պատերազմի սադրողներն ու այդ պատերազմի ակնայտ շահառուները։ Բայց որ Ռուսաստանը դիմելու է ամեն քայլի, որ այս պատերազմում պարտվող կողմ չդառնա, կարծում եմ դրանում չեն կասկածում նույնիսկ այս կոնֆլիկտը հրարող սցենարի հեղինակները։ Պետք է նշել նաև, որ արհեստական և ռուս-ուկրաինական կողմերից որևէ մեկին բոլոր առումներով հակացուցված այս պատերազմի ցանկացած ավարտ կարևոր նշանակություն կարող ունենալ արդեն ձևավորվող նոր աշխարհակարգի, այդ թվում նաև մեր տարածաշրջանի և մասնավորապես մեր պետության համար։ Անդրադառնալով այդ թուրքական և հայ-ադրբեջանական հարաբերություններում վերջին զարգացումներին, որն ընդնանում է բառացիորեն ադրբեջանա-թուրքական տանդեմի կողմից մշակված և միասնական ծրագրի շրջանակներում, պետք է արձանագրել, որ հայկական դիվանագիտությանը այդ հանդիպումները ոչինչ չտվեցին, եթե չասեմ ավելին։ Դրան հակառակ թուրք-ադրբեջանական այլանսը իրենց պրոֆեսիոնալ դիվանագիտության շնորհիվ միջազգային արտակներին այս անգամ էլ կարողացան փոխանցել, որ իրենք պատրաստ են խաղաղության պայմանագրի ստորագրմանը ու որպես արևաներ պատրաստ են խաղաղ համագոյակցության, բայց այ հայկական կողմը պատրաստ չի դրան։ Խաղաղության բանակցությունները ձախողող ինչ-որ նախապայմանները առաջ քաշում։ Այս դեպքում կարևոր չի, որ Թշնամին կեղծում է իրականությունը, կարևորը, որ Թշնամու դիվանագիտությունը միշտ կարողանում է նման շեշտադրումներով համոզիչ ներկայանալ միջազգային հարթակներում։ Եվ որպես արդյունք այսօր ունենք գրեթե գլխատված Արցախ և Թշնամու կողմից 150 կիլոմետր օկուպացված Հայաստան պետություն։ Խոսելով վերջին շրջանում այդ թուրքական հարաբերությունների մասին, ուզում եմ կարճ անդրադառնալ մի զավեշտալի դրվագի, որը տեղի ունեցավ Անկարայում։ Ազգային ժողովի նախագահ Անկարայում, բացաբար գնահատելով Երևանում Նեմեսիս հուշակոթողի բացումը, փորձեց այդ արցում մեղադրել Երևանի քաղաքային իշխանության, կենտրոնական իշխանությունից մեղադրանքի ուղղությունը շեղելու նպատակով։ Եվ դա այն դեպքում, որ Երևանը փող քաղաքապետարանի վերածած Տիգրան Ավինյանը ներկա էր հուշակոթողի բացմանը և ավելին իրեն դիազորել էր քաղաքային իշխանությունների անունից ելույթ ունենալ։
Եվ իր ու փող քաղաքապետարանի անունից շնորհավորել ուշակութողի բացումը։ Եթե կարծո նկատեցիք, որ ներկաները դավաճան վանկարկելով ընդհատեցին նրա խոսքը։ Պետք է փաստել, որ ազգային ժողովի նախագահի աթորեն հայտնված եւ իր իսկ թիմակցի կողմից ժամանակին ճշգրիտ բնութագրած այս հավերժ մարմնավաճառը պահը բաց չի թողնում ապացուցելու, որ ինքը նաեւ հավերժ քաղաքական սնամեջ դատարկություն է։ Թուրքական լրատվամիջոցներից մեկը, անդրադառնալով ազգային ժողովի նախագահի Նեմեսիսի ուշակոթողի հարցով ցուցաբերած գավառական խորամանկությանը, սարկազմիկ հեգնանքով նշել էր, որ Հայաստանի ազգային ժողովի նախագահը բացահայտեց, որ մայրաքաղաք Երևանը կենտրոնական իշխանությունների հսկողությունից դուրս է գործում եւ Նեմեսիսի ուշակոթողի կառուցման արդյունքում իգտյուրն է որոշում կայացրել եւ իրագործել այն։ Համաձայնեք, որ չտամու սարկազմը այս դեպքում դեղին է։ Ամիսներ շարունակ ճշտամին բացարձակ շրջափակման մեջ է պահում Արցախը իր 120,000 քաղաքացիներով։ Թուրք-ադրբեջանական տանդեմը շարունակում է իրականացնել իր պատմական հայրենիքից հայերի էթնիկական զտման դարավոր ծրագիրը։ Միջազգային կառույցները ոչ առանց Հայաստանի իշխանությունների օգնության էթնոսի բնաջժման քաղաքականությունը շարունակում են դիտարկել որպես հումանիտար աղետ։ Արցախը Հայաստանի եւ վերջ կարգախոսին փաթաթվելով իշխանությունը զավթած դահիճը խորհրդարանական իր մեծամասնության հետ միասին բացահայտ հայտարարումներ, որ ինքան կարող է որևէ քայլ ձեռնարկել Արցախին օգնելու համար։ Այս խոստովանությամբ տեղավորվելով ժողովրդական հայտնի իմաստության քաչալը ճարանի իր գլխին դեղկանի տարածքում։ Միջազգային կառույցներին անարդյունք դիմելը ընդհանրապես ասրակության մոտ գործանողի տպավորություն ստեղծելու նպատակ է հետապնդում։ Այսպես շարունակելու դեպքում Արցախը կարճ ժամանակ հետո ամբողջությամբ կհայաթափվի։ Այս նման հարցերով զբաղվող միջազգային կառույցները իրենց անգործությամբ ցույց են տալիս, որ իրենք չեն ցանկանում կամ անկարող են որևէ քայլ իրականացնել Արցախին օգնելու համար։ Հագայի միջազգային դատարանի որոշման ճակտագիրը ասվածը հիմնավորող խոսուն օրինակ է եւ փաստ։ Արցախը Հայաստանի եւ վերջ, իսկ այժմ էլ արդեն Արցախը Ադրբեջանի եւ վերջ դավաճանի կտրուկ քաղաքական սերապողությունը չի շարժում գրագետ ու կառուցողական իր գործընկեր Ալիևի գութը։ Նա շարունակում է գլխատել Արցախը եւ զավթել իգտիշան Հայաստանի տարածքները։ Հարգելի քաղաքացի, հարգելի սփյուռք, հարգելի հայրենակիցներ, վերջապես երբ պետք է հավաքաբար գիտակցենք, հասկանանք, որ քանի դեռ մեր պետությունը ներկայացնում է հայտարարակ կապիտուլյացիա ստորագրած այս ազգակործանչարիքը, մեր հայրենիքը շարունակվելու է գահավիժել եւ վերածվել Նաիրյան ցնորքի։ Եվ եթե այսօր միասին չգիտակցենք, թե ինչ է կատարվում մեր պետության հետ, վաղը կարող է շատ ուշ լինել։ Ստեղծված իրավիճակի խուճապի մատնվել պետք չի, բայց կարծում եմ տագնապնչեցնելը անհրաժեշտ է։ Այսօր այսքանը, միշտ հանդիպում, բարին ձեզ։Երեխային կորցրել ժողովուրդ։ Գիտե հայկական ժողովրդավարությունը։ Խնդրում եմ միշտ գտեք մեր երեխաների, խնդրում եմ ձեզ։ Գիտե հայկական ժողովրդավարությունը։ Իմ տղա այդ լուր չունի։ Գիտե հայկական ժողովրդավարությունը։ Հիմա ուր են այդ երեխեքը։ Գիտե հայկական ժողովրդավարությունը։ Ծնողը զանգում է իրա, ինքն ասում է գուեղի, որ ոսկորը բերեն ցանկեզի։ Գնայ մեր ռիսես կան ծնողի երեխեքին մետու։ Գիտե հայկական ժողովրդավարությունը։ Բոլորս ախապում են մեր երեխեքից, ծերակություն չունեն։ Գիտե հայկական ժողովրդավարությունը։ Որը մի կողմից ինյան դրա մամա։ 10 տարի ոստի մենք իրար տեսալու ենք արա։ 10 տարի ոստի։ Քարեքը չեն նորմալ ապրել, արա։ Մենք իրար տեսալու ենք, Նիկոլ, ու հիմա էլ տենում ես, արա։